դու կյանքում երբեք ինձ չհասկացար, չտեսար իմ մեջ այն բարձունքները, որոնց դու հասնել, դու երբեք հասնել չկարողացար, չկարողացար թափանցել նրանց գագաթներովը, որ հասկանայիր ինձ գագաթներով, ու կատարներից նայելով խորունգ խորքերն իմ եսի, գոնե տեսնեիր մանրությունը քո։ Դու պայքարեցիր թուլություններում, որ խոնարհության դիմազրկությամբ ինձ պես անհատին զրկես ինձանից, ու գերեզմանես ինքնատիպ ոգիս։ Դու դավանեցիր, որ ես ամեն օր իմս մոռացած միշտ քոնը հիշեմ, հալվեմ ու կորչեմ քո ծարավի մեջ, որպես կաթիլի ջուր։ Դու կյանքում երբեք ինձ չհասկացար, ինձ միշտ նայեցիր լոկ որպես անսուր մի ենթակայի, որն իր պատկերի արտացոլումը կարող է տեսնել միայն քո դեմքին, բայց ես հաստատում արարող մի կին չեմ կարող տանել իշխող մատներիդ բութաբումները։ Դու կյանքում երբեք ինձ չհասկացար, և զուր ես կարծում, թե դու փրկարար սերն ես իմ այն մեծ, որին փնտրել եմ ես իմ աղջկական ծնորդների մեջ։ Գուցե հենց դու ես այն միակ պատահականը, որի հետ սիրուս ոտքերը բոբիկ չանգրեցին բախտի թփեր ու մացառ։ Դու կյանքում երբեք ինձ չհասկացար։